Մարզական տարին Հայաստանի համար բավականին հագեցած էր։ Օլիմպիական խաղեր, աշխարհի եւ եվրոպայի առաջնություններ։ Հայաստանը ներկայացնող մարզիկները 2021 թվականին տարբեր մրցաշարերում նվաճել են 199 մեդալ։ Հայաստանի քրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանն ամփոփել է անցնող մարզական տարին։ Նա ընդգծել է, որ փոփոխություն է տեղի ունեցել մարզիկների, մարզիչների աշխատավարձերի հարցում։ Հսկայական ավելացում է արվել Հայաստանի կառավարության կողմից արդյունքների համար նպաստներ ու աշխատավարձեր անվանակարգում նախին 157 միլիոն դրամի փոխարեն 2022 թվականին այդ նպատակով կառավարությունը հատկացրել է 652 միլիոն դրամ, այսինքն մոտավորապես 500 միլիոն դրամ մենք այս ճյուղում ավելացում ենք կատարել։ Նախարարի տեղակալը նշել է, որ իր ուշադրության կենտրոնում են Հայաստանի առらっしゃությունները մարքեթինգային տեսքի বেরելու հարցերը։ Գիլոյանի խոսքով նախատեսվում է միջազգային պահանջներին համապատասխան մարզահամալիրներ ունենալ։ Այնույն թույլ կտա Հայաստանում հյուրընկալել խոշորագույն մարզական միջոցառումներ։ Բացի այդ, 2022 թվականին նախարարությունը նպատակ ունի Հայաստանի բոլոր մարզերում մեկական հավաքովի մարզադահլիճ կառուցել։ Շինարարական հսկայական ծավալ են սկսել Արթուր Ալেকսանյանի անվան մարզա համալիրը, որը սկ, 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 սկզբանեն նախատեսած է եղել ընդամենը մարզային մարզադպրոցի համար, բայց հետագայում Փարքաստո Կառավարության ներկայացուցիչները Հայաստանի կառավարությունը որոշել է այն շատ ավելի մեծամասշտաբ կառուցել 4 միլիարդ 800 միլիոն նախագծային արժեքով։ Կիլոյանը կարևոր ձեր կբերում է համարում բանակի հետ կապված նախագծերն ու կառավարության որոշումները, որոնց շնորհիվ դյուրինացված մեր հայրենակիցների ներգրավումը հայաստանի ազգային հավաքականներ։ Հիմա եթե որևէ հայ մարզիկ գա ու դառնա հայաստանի որևէ մարզաձևի հավաքականի անդամ, ու եթե իրեն քաղաքացիությունը օրենքով չի ազնում, այլ շնորվում է, Ինքը մի անգամից ազատվում է բանակից։ Շատ հայրենակիցներ մեր միայն նրա համար, որ հետո կարող էր բանակի խնդիր առաջանալ չէին գալիս։ Իսկ հիմա խնդիր չկա։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալը նշում է, որ Եվ ամենալավն այն է, որ դա միակը չէ, Հայաստանի ղարչապետը հրահանգել է ու երաշխավորել է, որ տարեկան մենք կարող ենք երկու շատ բարձր կարգի մրցում անցկացնել Հայաստանում, եւ մենք օգտվելու ենք այդ հնարավորությունից։ Պատերազմը համավարակը տնտեսական խնդիրներն են, անհետևանք չեն մնացել նաև սպորտի ոլորտի համար։ Կան դժվարություններ, բայց հետևողական եւ տքնաճան աշխատանքի շնորհի հնարավոր կլինի վերականգնել, ապա առաջընթաց գրանցել։ Ի դեպ, խորհրդարանն այսօրը հայտնել դարձան նաեւ Հայաստանի 2021 թվականի տարվա 10 լավագույն մարզիկների անունները. Արթուր Ալեքսանյան, Մալխասամոյան, Հովանես Բաչկով, Արթուր Դավթյան, Վարդաստատ Լալայան, Էլինա Դանիելյան, Արսեն Հարությունյան, Սիմոն Մարտիրոսյան, Գորմին Ասյան, Դավիթ Չալոյան։ Տարվա համակրանկ մրցանակին էլ արժանացել է աշխարհի չեմպիոն Մալխաս Սամոյանը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ լուրեր։